Ինչ անենք, արքայի ծարքը, ստիպված էինք պարում։ Իրավապահ ու ուժային կառույցների ղեկավարների համար առակ է պատմում Աղվան Վարդանյանը ուրիշին վագի տակ պարողների մասին։ Թակավորն ասում է. Ես չեմ հարցնում, ինչու էիք պարում։ Ես հարցնում եմ, ինչու էիք այդքան հաճույքով պարում։ Առակս ինչ կցուցանե, ասում է Վարդանյանը։ Բռնաճնշումների մասին խոսելիս հիշեցնում է, իրավապահը չպետք է ենթարկվի ինչ որ մեկի կամակորությանը։ Քնչական կոմիտեի ներկայացուցիչ էստեղա, այո։ Ի դիտարկմամբ երկրում բռնաճնշումներ կան, որ ահաբեկչություն են պետականության հանդեպ։ Հատուկ քնչական ծառայության պետ պայծառափայլ պարոն Սասուն Խաչատրյան, ձեզ ոչինչ չունեմ ասելու։ Մի քանի անգամ կարդացեք Վարդան Ագեքսու առակները, գարու հաշիվը հատկապես։ Միայն հիշեք, որ ձեզ գաղտնալսում են։ Միայն վերջին երկու շաբաթում բռնաճնշումների մի քանի դեպք են արձանագրել։ Ազատությունից երկու ամսով զրկվել են Սյունիքի ղեկավարները։ Ինչու են նրանց կալանավորել, երբ իրավաբանի պնդմամբ փաստեր չկան, որ այդ մարդիկ ազատության մեջ կխոչընդոտեն քրեական գործի ընթացքին։ Ամբողջ կյանքը անբասիր համբավ ունեցող պրոֆեսոր Չարչյանը ինչ որ մեկին պետք է խոչընդոտի, եւ ի դեպ կյանքը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք։ 65 վկայի լսել էին, 65-ից ոչ մեկ վատ ցուցմունք կամ իօքուտ նախաքննական մարմնի ցուցմունք չի տվել։ Փորձագետների համոզմամբ Հետընտրական Հայաստանի իրավական մարտահրավերների մեկնարկը եղավ քարոզարշավի ժամանակ։ Այս մանդատով մենք գալու ենք ձեր հետևից, հիշեք։ Փաշինյանի մուրճով։ Հավոք մենք ունենք դատախազություն, որը ևս մեկ անգամ պետք է ֆիքսենք, մասնագիտացած է, թե ինչ է նշանակում հանրային հավաքների ժամանակ չագուճը ցույց տալը, չագուճը ճակատին տալը, և թե այդ ամենը օրենքի դիկտատուրա եզրույթի լույսի ներքո ինչ է նշանակում։ Իսկ ինչ կմտածի Եվրոպայի խորհրդի Հայաստան ժամանած նախագահը, եթե այստեղ իրեն մոտենա մի քաղաքացի օրենքի դիկտատուրայի խորհրդանիշ համարվող մուրճով։ Կամ օրինակ Շվեդիայի մի հատ մունիցիպալ կառույցի մասով կան պարոն Միշելի ներկայությամբ ասեն, կարճ ասած այդ համայնքների ղեկավարները ռադ են լինելու, վենդետա է լինելու։ Ունակ պարոն Միշելը երևի կրկին ոնց Էլինարը Վարդանյան ասեց, կնայի դատախազության մեկնաբանությունը, որ իրականում այդ արտահայտությունների հետ միաժամանակ օգտագործվել է օրենք բառը։ Ում ինչ փորձագետները խոսում էին իրավական կամակորությունից, հյուրերից որոշներին բերման էին ենթարկել մինչև կոնֆերանսին հասնելը։ Ես ողջունում եմ բոլորին, ում դեռ չեն ձերբակալել, լավ է, որ այստեղ եք։ Աննա Հովանիսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։